Երկու ամիս առաջ Աստված պարզորոշ կերպով մի բեր դրեց իմ սրտում, որ այսօրվա եկեղեցում Սուրբ Հոգով լցված շատ մարդիկ ետ են նահանջում Սուրբ Հոգու հետ քայլելու կենսաձևից։ Նրանք նահանջում են այն զորությունից, որ ունեն Սուրբ Հոգու հետ քայլելիս։ Եվ ասում եմ ձեզ, որ եկեղեցում շատերը չեն հավատում, որ Սուրբ Հոգու հետ կյանքի զորությունը հասանելի է այսօր։ Այնպես որ, եթե մենք չհրճակենք սա, ապա մեր ծերունդը կկորցնի սա, իսկ մենք չենք պատրաստում կորցնել նրա զորությունը, ամեն։ Հակոբոս 4-րդ գլխում 8-րդ խոսք, այս խոսքն ասես իմ խոսքը լինի վերջին 6 ամիսների ընթացքում, և այն հետևյալն է ասում, մոտեցեք Աստծուն և նա կմոտենա ձեզ։ Բոլորդ ասացեք ինձ հետ, մոտեցեք Աստծուն և այդ ժամանակ նա կմոտենա ձեզ։ Արդյոք հետաքրքիր չէ, որ սկզբում մենք ենք մոտենում։ Կա մի բան, որ մենք կարող ենք անել։ Մենք կարող ենք նախաձեռնել, բառացիորեն դրդել նրան, ով դրել է աստղերը տիեզերքում, իր մատերով մոտենալ մեզ։ Եվ դա հասանելի է յուրաքանչյուրին։ Դուք ինձ հետ եք։ Եվ այս նույն գլխում պարզապես մի քանի խոսք առաջ մենք կարդում ենք հետևյալը։ Լսեք, ես ցանկանում եմ մեջ բերել և ասել ձեզ այդ խոսքը։ Այն խոսքն ասեմ ձեզ շատ հայտնի է, բայց ուղղակի մի քանի խոսք առաջ գրված է։ Կամ միթե կարծում եք, որ Սուրբ Գիրքը պարապտեղն է ասում, որ նախանձով է փափագում հոգին, որ բնակվում է մեզանում։ Բոլորդ ասացեք, փափագում է։ Այսպիսով Սուրբ Հոգին, որ մեր մեջ է, փափագում է մեզ։ Բոլորդ ասացեք, փափագում է։ Փափագել նշանակում է սիրել չափազանց ուժգին և անփոփոխ կերպով։ Դա նշանակում է, որ նա փափագում է մեր ուշադրությանը, մեր հետ փոխհարաբերությանը։ Դավիթը մի արտահայտություն է անում սաղմոսներում, ասելով, որքան պատվական են ինձ համար քո խորհուրդները, ով Աստված, որքան մեծ է նրանց թիվը։ Նա ասում է, եթե ես ցանկանամ հաշվել նրանց, ապա չեմ կարող, որովհետև նրանք ավելի են ողջ մոլորակի ծովափների ավազից, նրանք ավելի շատ են, քան այս մոլորակի վրա բոլոր ավազահատիկները միասին հաշված։ Այդ մտքերի քանակն ահռելի է։ Երբ ես նշանված էի, ես չափազանց շատ էի մտածում Լիզայի մասին, բայց ոչ այդքան, դուք ինձ հետ եք։ Եվ նշանված լինելը նշանակում էր, որ ես ցանկանում էի շփվել նրա հետ։ Սիրելիներս, թույլ տվեք մի բան ասել ձեզ, մենք ծառայում ենք խոսող և հաղորդակցվող Աստծուն։ Նա փափագում է մեր հետ փոխհարաբերություն ունենալ, նա փափագում է խոսել մեզ հետ։ Բոլորովին վերջերս Աստված խոսեց ինձ հետ և ասաց, որդիս, միթե ես չէի ասել իմ խոսքում, որ անդադար աղոթեք, և ես ասացի, այո, դու ասել ես։ Նա հարցրեց, որդիս, աղոթքը մենախոսություն է, թե երկխոսություն։ Դա միակողմանի խոսակցություն է, թե երկողմանի։ Ես ասացի, դա երկխոսություն է, այն երկողմանի է։ Նա ասաց, երբ ես ասացի անդադար աղոթեք, դա նշանակում էր, որ ես ցանկանում եմ անդադար աղորդակցվել։ Եվ դա անպայման չի նշանակում, որ նա միշտ խոսքեր է ասում։ Փոխհարաբերությունների շատ ձևեր կան, իմ կինը կարող է մի հայաց գցել ինձ վրա և ես կարող եմ 3 էջ գրել այն բանի մասին, թե ինչն ասաց ինձ։ Ինչպես, ես արդեն 20 տարի է ինչ ապրում եմ նրա հետ, և ես գիտեմ, թե ինչպես է նա հաղորդակցվում, դուք ինձ հետ եք։ Գիտեք, Աստված ցանկանում է, նա տենչում է մեզ, ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին ամենա անտեսված անձնավորությունն է եկեղեցում, այնպես որ եթե դուք երբևէ անարգանքի հետ կապված որևէ խնդիր եք ունեցել, մասնավորապես ընտանիքում, գնացեք, խոսեք Աստծո Հոգու հետ։ Նա ամեն բան գիտի այդ մասին։ Ինձ համար զարմանալի է, որ մարդիկ նստում են իրենց մեքենաները 20 րոպե վարում այն միջև իրենց աշխատավայրը և մի բառ անգամ չեն ասում նրան։ Կարող ես պատկերացնել, որ մեքենայում քո կողքին նստած լինել մեկը, դու 20-ից 25 րոպե գնաս մինչև քո աշխատանքի վայրը և նույնիսկ մեկ բառ չասես նրան։ Ես ցանկանում եմ ասել, որ նա այստեղ է, նա հիմա երկրի վրա է։ Հիսուսն ասաց, ես գնում եմ, եկեք բացենք Հովանես 14-ը, եթե ունեք աստվածաշունչ ձեր հետ։ Ես ցանկանում եմ տեսնել, թե ինչ ասաց Հիսուսը։ Հովանես 14-15-րդ խոսքում մենք կարդում ենք, եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանները պահեցեք։ Եվ հետո անմիջապես նա անցնում է մյուս թեմային, ինչը պատահական չէր։ Եվ ես հորը կաղաչեմ և կտա ձեզ ուրիշ, բոլորդ ասացեք ուրիշ։ Ուրիշը հունարեն ալլոս բառից է, որը նշանակում է նույն տեսակի մեկ ուրիշը, կամ հունարեն այլ հետերոս բառը, որը նշանակում է այլ տեսակի մեկ ուրիշը։ Դուք ինձ հետ եք,
Այլ կերպ ասած, եթե ես ասեմ ձեզ, որ ես ձեզ մեկ այլ միրգ կտամ, և ես հենց նոր խնձոր էի տվել ձեզ, ապա ես կարող եմ նարինջ տալ կրկի միրգ, բայց այն այլ տեսակի է։ Եթե ես ասեմ, որ կտամ ձեզ նույն տեսակի մեկ այլ միրգ, և ես ձեզ խնձոր էի տվել, դա նշանակում է, որ ես ձեզ մեկ այլ խնձոր կտամ։ Հիսուսն ասում է, ես կաղաչեմ հորը և ուրիշ մխիթարիչ կտա ձեզ։ Մխիթարիչը հունարեն պարակլետոս բառն է, որը նշանակում է մեկը, որ կանչված է կողքին լինելու օգնության համար։ Պարակլետոս բառը հանդիպում է մեկ անգամ թղթերի մեջ, և դա առաջին Հովանես 2-րդ գլխում է, առաջին խոսքում է, որտեղ որ ասվում էր, որ բարեխոս ունենք հոր մոտ Հիսուս Քրիստոս արդարին։ Բարեխոս բառը պարակլետոսն է, այնպես որ Հիսուսի ասացի էությունը հետևյալն է, ինչպես որ ես էի ձեզ համար, նույնքերպ էր կլինի Սուրբ Հոգին։ Ահա թե ինչու են նա շարունակում և ասում 16-րդ խոսքում, եկեք բացենք 16-րդ գլուխը, նայեք 7-րդ խոսքը։ Հիսուսն ասաց, բայց ես ճշմարտությունն եմ ասում ձեզ, տեսեք ես կարծում եմ, որ սա զարմանալի է, նա 3 տարի է ինչ այդ մարդկանց հետ էր, 3.5 տարի, նրա ասված ամեն խոսքն իրականացավ, ես ինիկատի ունեմ, որ նա խոսեց փոթորիկին և այն դադարեց, նա անիծեց թզենու և հաջորդ օրը, երբ նրանք անցնում էին դրա կողքով, այն չորացել էր արմատներից, չէր եղել մի բան, որ նա ասել էր և դա չէր իրականացել, նա մի սուտ անգամ չէր ասել նրանց, բայց նա հարկադրված էր սկսել ասելով. Տղաներ, ես ճշմարտություն եմ ասում ձեզ, ինչու նա այդպես արեց, պատճառն այն էր, որ այն, ինչ որ նա պատրաստում էր ասել, այնքան աներևակայելի էր, նա ցանկանում էր ասել, տղաներ, ես հիմա կատակ չեմ անում, դուք ինձ հետ եք, նա ասաց, բայց ես ճշմարտություն եմ ասում ձեզ, լավ է ձեզ համար, ասացեք, լավ է ձեզ համար, այլ խոսքերով դա ձեր օգտին է, որ ես գնամ, որովհետև եթե չգնամ Մխիթարիչը, Պարակլետոսը չի գա ձեզ մոտ, նա ասաց, լավ է ձեզ համար, որ ես գնամ, բայց սպասեք, նա բժշկում էր հիվաններին, բավարարում էր նրանց կարիքները, Աստծո մասին էր պատմում նրանց, եթե ձեզ հետաքրքիր էր, թե ինչ է անում Աստված, քեզ պետք էր գնալ և խոսել Հիսուսի հետ, քանի որ նա Աստված էր, ով դրսևորել էր մարմնավորապես, բայց նա ասաց, ավելի լավ կլինի ձեզ համար, որ ես գնամ, և դա էր պատճառը, որ նա ասաց, ես ճշմարտություն եմ ասում ձեզ, ինչու էր դա ավելի լավ, որովհետև սիրելիներս, եթե դուք ցանկանայիք հարց տալ Հիսուսին, դուք պետք է սպասեիք, որ Թովմասը վերջացներ, և հետո Պետրոսն էլ մեջ ընկնելու, և դու ստիպված էիր սպասելու, որ նա նույնպես վերջացներ, և հետո դու կուզենայիր բերանդ բացել և հանկարծ որոտմունքի որդի Հակոբոսը կխոսեր, որից հետո բոլորն իրենց հրելով կխանգարեն քեզ։ Հիսուսը նույնպես պետք էր, որ քներ մի քանի ժամ գիշերվա ընթացքում, և եթե քեզ ինչ-որ բան էր պետք նրանից, դու պետք է պարզեիր, արդյոք նա Գալիլեայում էր, թե Երուսաղեմում, և եթե դու պարզեիր, որ նա Երուսաղեմում է, ապա քեզ համար ավելի դժվար կլիներ, քանի որ դու չէիր ունենա բավականաչափ գումար, որպեսզի գնեիր առաջին, երկրորդ կամ երրորդ կարգի տոմս, և նույնիսկ ուղեբեռի հետ գնալու տոմս, որովհետև բոլոր տեղերը լեփլեցուն կլինեին, ասում եմ ձեզ, դա դժվար կլիներ, դուք ինձ հետ եք, այնպես որ նա ասում էր, որ լավ է, որ ես գնամ, քանի որ այդ դեպքում գալու է մեկը, որն ամբողջովին ինձ է նման, բայց նա չի քնում, և նա Դետրոյտում է, նա Կոլորադո Սփրինգզում է, և նա Երուսաղեմում է, և նա հարավային Աֆրիկայի Քեյփթաունում է, իրականում նա ասում է, որ նա այնտեղ է, ուր դու գնում ես, որովհետև նա ոչ միայն քեզ հետ է, նա քո մեջ է, և հիմա նա կարիք չունի մի երկու ժամ քնելու, նույնիսկ երբ ես եմ քնում, և եթե ես ցանկանում եմ խոսել նրա հետ գիշերվա 2-ին, նա լսում է, դու հասկանում ես սա, պատկերացնում եք, որ քայլեիք Հիսուսի հետ Գալիլեայի ափով, և այդպես էլ չկարողանայիք մի հարց անգամ տալ նրան, կամ նույնիսկ մի փոքր խոսեիք նրա հետ, ահա թե որքան ծաղրական է այսօր, երբ քրիստոնյաները չեն մտնում Աստծո հոգու հետ շփման մեջ, որովհետև որքանով որ Հիսուսն իրական էր այս երկրի վրա ապրելիս, նույնքան էլ իրական է մեր մեջ ապրող Սուրբ Հոգին, դուք հասկանում եք դա, այնպես որ եկեք գրանք գործքի առաջին գլուխը, ես ցանկանում եմ մի բան ցույց տալ ձեզ, մենք պետք է հիմք դնենք, որովհետև այս առավոտյան ես չեմ կարող վերջացնել այն, ինչ որ պետք է ասեմ, ես կավարտեմ այն այս երեկոյան, այնպես որ դու չես ցանկանա բաց թողնել այս երեկոն, գործք առաջին գլուխը խնդրեմ, ես ցանկանում եմ կարդալ առաջին գլխի 4-րդ խոսքը, սա Հիսուսի հարություն առնելուց հետո է, և այն օրն է, երբ Հիսուսը բարձրացավ հոր մոտ, 4-րդ խոսքում կարդում ենք, և նրանց միասին ժողոված ժամանակը պատվեր էր տալիս նրանց, բոլորը ասացեք, պատվեր էր տալիս, Երուսաղեմից չհեռանալ, այլ սպասել հոր ավետիքին, որ ասեց, ինձանից լսեցիք, որովհետև Հովանեսը հիրավի ջրով մկրտեց, բայց դուք Սուրբ Հոգով կմկրտվեք, ոչ թե շատ օրեր սրանից հետո, մկրտությունը հունարեն բապտիզո բառն է, որը նշանակում է ընկնված կամ հեղեղված լինել, մեր բառն է հեղեղել դրանով, այնպես որ
տեսեք, թե ինչ ասաց նրանց Հիսուսը, նա պատվիրեց նրանց բոլորը, ասացեք, պատվիրեց, արդյոք նա առաջարկեց, դե ես չեմ լսում, միտե նա առաջարկեց, գուցե դա խորուրդ էր, ոչ, նա պատվիրեց նրանց ոչինչ չանել, չսկսել եկեղեցիներ, չգնալ ավետարանը քարոզելու, չսկսել ծառայություններ չանել ոչինչ, մինչև որ սկզբում չառնեին Սուրբ Հոգին, նա ասաց, սա է հոր խոստումը, ո՞ն էր այն և որտեղ էր այն տրվել Իսրայելի որդիներին, եկեք նայենք հովելի մեջ, և պիտի լինի սրանից հետո, որ իմ հոգին պիտի թափեմ ամեն մարմնի վրա, ամեն մարմին նշանակում է արարած մարդկանց բոլոր ազգությունները, Եվ ռասաները, եւ ասաց, եւ պիտի մարգարեանան ձեր տղերքն ու ձեր աղջկերքը, ձեր ծերերը երազներ պիտի տեսնեն, ձեր երիտասարդները տեսիրքներ պիտի տեսնեն, եւ ծառաների եւ աղախինների վրա էլ պիտի թափեմ այն օրերին իմ հոգին եւ նրանք կմարգարեանան։ Դա էր հոր խոստումը, որովհետեւ Աստված երբեք չէր ցանկանում բնակվել ձեռագործ շենքերում։ Սողոմոնը կառուցեց երբևէ կառուցած ամենագեղեցիկ շինությունը, որի հետ համեմատ Սիքստինյան մատուրը աղբագույտի է նման, այն գեղեցիկ էր, բայց Աստված չցանկացավ բնակվել այդ տաճարում։ Պատկերացրու, եթե դու մի օր տուն կառուցես ինձ համար և թույլ տաս ինձ ընտրել միայնակ ապրել այդ տանը, թե ապրել ինձ ցնցող կնոջ հետ, որի հետ ես ցանկանում եմ շփվել, ապա ես կընտրեմ իմ կնոջը։ Դուք ինձ հետ եք։ Ես կընտրեմ ապրել նրա հետ նույնիսկ դաշտում և այնտեղ ես ինքս մի մեծ տուն կկառուցեմ։ Դուք ինձ հետ եք։ Աստված էլ է այդպիսին, նա ասում է, ես չեմ ցանկանում բնակվել շենքում, ես ցանկանում եմ բնակվել իմ մարդկանց հետ, որոնց ես ստեղծել եմ, որոնց ես սիրահարված եմ, որոնց ես ցանկանում եմ մտերմություն անել։ Սիրելիներ, սա սիրատե ինչ մի զգացմունք է, և Հիսուսն ասաց նրանց, մի գնացեք, ոչ մի տեղ մի հեռացեք, որովհետև ես աներևակայելի գին եմ վճարել, որպեսզի Աստված կարողանա բնակվել ձեր մեջ, որպեսզի ես կարողանամ բնակվել ձեր մեջ։ Եթե վերադառնանք Հովհանեսին, նա ասում է, ձեզ որբ չեմ թողնի, կգամ ձեզ մոտ, բայց ինչպես է նա կարող գալ մեզ մոտ, Աստծո հոգով, որն անվանվում է Քրիստոսի հոգի։ Սիրելիներս, նա մեկ է, երեք տարբեր անձնավորություններ են, բայց նա մեկ է, Աստված Հայրը, Աստված Որդին և Աստված Սուրբ Հոգին մեկ են, բայց երեք տարբեր անձնավորություններով, ջուրը երրորդությունը, ջուրը կարող է լինել սառույց, հեղուկ և գոլորշի, այն ջուր է, բայց երեք տարբեր կերպերով, դուք ինձ հետ եք։ Նա ասաց, ես ցանկանում եմ բնակվել ձեր սրտերում, ես գալիս եմ իմ հոգով, այնպես որ նա պատվիրեց նրանց չգնալ, քանի որ գալիս էր այն խոստումը, որ հայրն էր խոստացել, բոլորդ ասացեք խոստումը, ուրեմն գնացեք գործ երկրորդ գլուխ առաջին խոսքը, և երբ որ Պենտեկոստեի օրերը, Պենտեկոստեն նոր կտակարանյան տերմին չէ, այլ հին կտակարանյան հրեական տոն, լավ, Եվ երբ որ Պենտեկոստեի օրերը լրացան, ամենը միաբան մեկտեղ էին։ Հիմա նայեք ինձ, միթե դա հետաքրքիր չէ։ Հիսուսը ծառայում էր հազարավորներին և Աստծո խոսքն ասում է առաջի կորինթացիների թղթում, որ երբ նա հարություն առավ, նա խոսեց 500 եղբայրների հետ, և 500-ին էլ ասեց գնացեք վերնատունը, բայց հետաքրքիր է, որ 10 օրից միայն 120-ն էին մնացել։ Այն 380 հոգին չհասկացան այն, ինչ այդ 120-ը։ Ինչու այսպես եղավ։ Որովհետև ես ցանկանում եմ ցույց տալ ձեզ հետագայում, որ Աստված տալիս է Սուրբ Հոգուն նրանց, ովքեր հնազանդվում են նրան։ Գործ 5-րդ գլուխ 32-րդ խոսք։ Պետրոսը շատ պարզ ասաց սա, Սուրբ Հոգին, որ Աստված իրեն հնազանդվողներին տվեց։ Ահա թե ինչ կասեմ ձեզ, մարդիկ չեն ստանա Սուրբ Հոգուն, եթե նրանք ցանկանում են ստանձնել իրենց կյանքի վերահսկողությունը։ Ահա թե ինչու էր Հիսուսն ասում նորից և նորից։ Ինձ հետևելու միակ միջոցն է, որ ուրանաք ձեր անձերը, վերցնեք ձեր խաչը և հետևեք ինձ, երբ դուք կորցնում եք վերահսկողությունը, խնդիրն այն էր, որ եկեղեցուն կան շատ մարդիկ, որոնք ցանկանում են ստանձնել իրենց մտավոր և զգացմունքային միջոցների վերահսկողություն, և նրանք ցանկանում են գործադրել դրանք ոչ այնպես, ինչպես Աստված է ցանկանում անել դա։ Դուք երբեք չեք վերապրի Աստծո գետի հոսքի զորությունը, որը Սուրբ Հոգու դրսևորումներից է, մինչև որ չդադարեք ձեր ինքնավերահսկողությունը, լավ։ Լավ քարոզ է, ահա թե ինչու այդքան շատ մարդիկ լցված չեն Աստծո հոգով, քանի որ նրանք դեռ ցանկանում են վերահսկել իրենց կյանքը։ Այդ 120 մարդիկ արեցին հենց այն, ինչ Հիսուսն ասեց։ Նրանց վերաբերմունքն այնպիսին էր, մենք կգնանք այդ վերնատունը, և եթե երկրաշարժը լինի, մենք չենք գնա, եթե մեր ոսկորներն էլ այդտեղից վերցնեն, մենք չենք գնա։ Նրանք հնազանդ էին։ Ես կարող եմ ցույց տալ ձեզ Գործ 10-րդ գլխում, որ Աստված տալիս է իր հոգին նրանց, ովքեր նրա երկյուղն ունեն, ովքեր Աստծո վախն ունեն։
Աստծո երկյուղն ունեցողներն ասում են. Ես ցանկանում եմ այն, ինչ դու, սիրում եմ այն, ինչ դու, ատում եմ այն, ինչ դու։ Ուր էի մյուս 380-ը, որտեղ էի մյուս հազարները։ Նրա ծառայողական թիմը 120 հոգուց էր բաղկացած, որովհետև նրանք հնազանդ էին, նրանք ուրացան իրենց անձերը եւ բաց թողեցին վերահսկողության սանձերը։ Ամեն Հիմա տեսեք, եւ հանկարծակի երկնքից մի հնչյուն եղավ, սաստիկ փչող քամուպես եւ լցրեց բոլոր տունը, որ նստած էին, եւ երևեցան նրանց բաժանված լեզուներ, ինչպես կրակից, եւ նստեց նրանց ամեն մեկի վրա, եւ ամենքը սուրբ հոգով լցվեցին։ Բոլորդ ասացեք, լցվեցին։ Ասացեք, լցվեցին։ Ամենքը սուրբ հոգով լցվեցին եւ սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, այլ լեզուներով, որ հոգին էր նրանց խոսել տալիս։ Բոլորդ ասացեք, նրանք լցվեցին, եւ նրանք սկսեցին լեզուներով խոսել։ Կրկին ասացեք, նրանք լցվեցին, եւ նրանք սկսեցին լեզուներով խոսել։ Պարզապես ասված չէ, որ նրանք լցվեցին եւ խոսեցին լեզուներով, քանի որ այդ օրը պետք էր ծնվեր եկեղեցին, այլ ասում է, որ նրանք խոսեցին լեզուներով, որպեսզի ամբողջները լսեն Աստծո գործերի մասին։ Նրանք լցվեցին եւ սկսեցին այլ լեզուներով խոսել։ Եկեք ասենք, լցվեցին օտար լեզուներ, սրանք ձերք ձերքի են գնում։ Կրկին ասացեք, լցվեցին օտար լեզուներ, սրանք չի կարելի բաժանել։ Հասկանում եք, դու գիտեք, թե ինչ է տեղի ունենում, այդպես չէ։ Այդ ողջ քաղաքը լսում էր սուրբ հոգու աղմուկը, եւ մարդիկ գալիս էին եւ լսում, որ նրանք խոսում էին զանազան բարբարներով Աստծո զարմանահրաշ գործերի մասին, քանի որ նրանց ողջ աշխարհից մարդիկ էին, որոնք հավաքված էին Պենտեկոստեի տոնակատարության համար, հրյաներ ողջ աշխարհից, այլ ազգերից, եւ նրանք լսեցին, թե ինչպես էին այդ մարդիկ հրճակում իրենց սեփական լեզուներով եւ բարբարներով Աստծո զարմանահրաշ գործերը, այնպես որ ասացին, այս ի՞նչ է, ոմանք ասացին, նրանք հարբած են, իսկ մյուսներն ասացին, ինչպես կարող է պատահել սա, նրանք կարող էին տեսնել, որ դա հրաշք է։ Եվ Պետրոսը սկսեց քարոզել եւ ասաց. Սա այն էր, ինչի մասին մարգարեացել էր հովել մարգարեն։ Սա հոր խոստմունքն է, եւ հետո Պետրոսը Հիսուսին է քարոզում նրանց համար։ Եկեք կարդանք 32-րդ խոսքը, որտեղ Պետրոսի ուղերձն է։ Պետրոսն ասում է 32-րդ խոսքում. Սույնս Հիսուսին Աստված հարություն տվեց, որի վկաներն ենք մենք ամենքս, արտաստծո աչով բարձրացած եւ Սուրբ Հոգու խոստմունքն առած։ Բոլորդ ասացեք, խոստմունքը, կրկին ասացեք, կրկին ասացեք, դուք հիմա սկսում եք հասկանալ սա։ Remember Jesus said that he commanded them not to. Դուք հավասարեցնում եք Սուրբ Հոգուն հոր խոստմանը։ Հիշեք, որ Հիսուսը պատվիրեց նրանց չլքել Երուսաղեմը, մինչև երբ, մինչև որ չստանան հոր խոստմունքը։ Ես կարող եմ ցույց տալ ձեզ Ղուկասի գրքից, այնտեղ նույնն է գրված, այնպես որ Պետրոսն ասաց, նայեք 33-րդ խոսքին, Աստծո աչքով բարձրացած եւ Սուրբ Հոգու խոստմունքն առած, ասացեք Սուրբ Հոգու խոստմունքը եւ թույլ տվեք, որ կարդամ սա, թափեց այս, որ դուք հիմա տեսնում եւ լսում եք, բոլորդ ասացեք ինձ հետ, տեսնում եւ լսում եք։ Ասացեք կրկին, տեսնում եւ լսում եք։ Այնպես որ վկայությունը խոստմունքի հետ է։ Գիտեք, Սատանան միշտ աղավաղում է ամեն ինչ։ Նա միշտ աղավաղում է, որտեղ էլ որ տեսնեք նոր կտականանում, որ Աստծո հոգին իջնում է ինչ որ մեկի վրա, նա աղմուկով է գալիս, եւ կա վկայություն, որը կարելի է տեսնել եւ լսել, բայց երբ նա գնում է անձային կերպով։ Սամսոնը չգիտեր, որ Աստծո հոգին թողել էր նրան։ Նա պետք է աներ այն, ինչ միշտ էր անում, բայց չկարողացավ, որովհետև չգիտեր, որ Աստծո հոգին լքել էր իրեն, որովհետև Աստծո հոգին միշտ լուրը գնում։ Բայց երբ Սատանան է գալիս, նա լուրը գալիս, իսկ հեռանալիս աղմուկով է հեռանում։ Լյովին տարբեր կերպով։ Դուք հասկանում եք սա։ Այնպես որ Պետրոսն ասաց, ահա այն խոստմունքը, որ դուք տեսնում եւ լսում եք։ Բոլորդ ասացեք, տեսնում եւ լսում եք։ Ասացեք դա կրկին, տեսնում եւ լսում եք։ Ինչպես էին լսում։ Նրանք լսում էին, թե ինչպես էին նրանք խոսում լեզուներով եւ մարգարեանում էին։ Հասկանում եք, այնպես որ Պետրոսը շարունակում է եւ ասում, նայեք 38-րդ խոսքը։ Պետրոսն էլ նրանց ասեց, ապաշխարեցեք եւ ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով։ Մեղքերի թողության համար եւ ուշադիր եղեք եւ կընդունեք Սուրբ Հոգու պարգեւը, խոստմունքը։ Նայեք 39-րդ խոսքին, որովհետեւ այս խոստմունքը, բոլորդ ասացեք խոստմունքը, հիմա ինձ նայեք, ո՞ն էր խոստմունքը, այն, որ նրանք տեսնում եւ լսում էին, որովհետեւ ձեզ եւ ձեր որդկանց համար է այս խոստմունքը եւ այն ամեն հեռավորների համար, որոնց մեր Տեր Աստվածը կկանչի։ Լսեցիք, ես ցանկանում եմ մի հարց տալ։ Արդյոք դու չես այն հերավորը, որին կանչեց մեր Տեր Աստվածը։
Եթե դու վերստին ծնված ես եւ մկրտված Հիսուսի անունով, եթե դու տվել ես քո կյանքը նրան, արդյոք դու այն հեռավորներից մեկը ես, որոնց որ կանչել է մեր Տեր Աստված։ Այդ դեպքում Սուրբ Հոգու խոստմունքը քեզ համար է։ Ինչ է գալիս խոստմունքի հետ։ Այն որ լսում եւ տեսնում ես, թույլ տվեք ասել, որ ես այնքան հոգնել եմ տեսնելուց, թե ինչպես են եկեղեցուց թալանում այն մեծագույն պարգևը, որը Հայրը տվել է յուրաքանչյուր վերստին ծնված մարդուն։ Որովհետև այսօր գիտեք, կան մարդիկ, որոնք ասում են, դե գիտես, ինչ դու կարող ես ստանալ Սուրբ Հոգուն փրկվել եւ ստանալ Սուրբ Հոգուն, բայց պարտադիր չէ, որ լեզուներով խոսես։ Լավ, թույլ տվեք մի բան ցույց տալ ձեզ։ Ես նայել եմ ամեն մի դեպքը նոր կտակարանում, երբ ինչ որ մեկը ստացել է Սուրբ Հոգուն, եւ ես ցույց եմ տալու ձեզ, որ կար տեսնելու եւ լսելու արտաքին վկայություն յուրաքանչյուր դեպքում։ Դրանից հետո ես ցույց կտամ ձեզ մեկ այլ բան, քանի որ մարդիկ ասում են ինձ, դե գիտես, երբ որ փրկվում ես, այդ ժամանակ էլ ստանում ես Սուրբ Հոգուն, քանի որ դու չես կարող դավանել Հիսուսին առանց Սուրբ Հոգու։ Լավ, լսեք, սա ճշմարիտ է, դուք չեք կարող դավանել Հիսուսին որպես Տեր առանց Սուրբ Հոգու։ Ու առաջնորդում է ձեզ դրանում, բայց պարզապես դա անելը չի նշանակում, որ դու լցված ես, որովհետև ես ցույց կտամ ձեզ Աստծո խոսքով, որ սրանք տարբեր վերապրումներ են։ Ես ցույց կտամ ձեզ, որ նոր կտակարանում մարդիկ փրկվում են եւ փրկվելուց հետո լցվում են Սուրբ Հոգով։ Առաջին տեղը գործ 8-ն է։ Բացեք այն ինձ հետ։ Հիշեք, որ մենք երկու բան ենք նայում այստեղ։ Առաջինը, որ Սուրբ Հոգով լցվելը վերստին ծննդից առանձին փորձառություն է, եւ երկրորդը, որ ցանկացած դեպքում, երբ մարդն ընդունում է Սուրբ Հոգուն, կա վկայություն, ասացեք, արտաքին վկայություն։ Ես այնքան հուզված եմ։ Բացեք Գործ 8-րդ գլուխը։ Այստեղ Ֆիլիպոս անվան մի մարդ կա, որը սպասավոր էր սեղանների վրա։ Նա պարզապես ծառայում էր եկեղեցուն եւ Աստված բարձրացնում էր նրան, ասելով՝ «Մտիր այս քաղաք եւ ես այն քեզ կտամ»։ Իմ դուրը գալիս է դա։ Եվ Ֆիլիպոսը, նայեք 5-րդ խոսքը։ Եվ Ֆիլիպոսն իջավ Սամարիա քաղաքը եւ Քրիստոսին քարոզում էր նրանց։ Նա դասական ավետարանիչ էր։ Ժողովուրդն էլ միաբան ականջ էին դնում Ֆիլիպոսի խոսածներին, լսելով եւ տեսնելով այն բոլոր նշանները, որ անում էր։ Ահա այն պատճառը, թե ինչու եկեղեցու մեծամասնությունը չի քայլում զորության եւ հոգու լցված կյանքով։ Եվ թե ինչու մեզ մոտ այս բաները տեղի չեն ունենում։ Քանի որ Հիսուսն ասաց. «Դուք զորություն կառնեք այն բանից հետո, երբ Սուրբ Հոգին գա ձեզ վրա»։ Զորությունը գործադրվում է մարդկային կարողությունից վեր։ 7-րդ խոսքը, որովհետև պիղծ ոգիներ ունեցողների շատերից մեծաձայն աղաղակելով դուրս էին գալիս եւ շատ անդամալուծներ եւ կաղեր բժշկվում էին եւ մեծ ուրախություն եղավ այն քաղաքում։ Նայեք 12-րդ խոսքին, բայց երբ որ հավատացին, բոլորը տասացեք, հավատացին, կրկին ասացեք, Ֆիլիպոսին, որ ավետարանում էր Աստծո արքայության եւ Հիսուս Քրիստոսի անվան բաները, ամենքն էլ մկրտվում էին, թե մարդիկ, թե կանայք։ Չեք նայ ինձ, խնդրում եմ, նրանք հավատացին այն բանին, թե ինչ էր քարոզում Ֆիլիպոսը Հիսուս Քրիստոսի մասին եւ մկրտվեցին ջրով։ Արդյոք նրանք փրկված են։ Խնդրում եմ, պատասխանեք ինձ բոլորդ։ Նրանք փրկված են։ Լիովին, նրանք հավատացին Հիսուս Քրիստոսին որպես Տիրոջ եւ Փրկչի եւ մկրտվեցին նրա անվամբ։ Դուք ինձ հետ եք։ Այսօր կան մարդիկ, որոնք ասում են, որ փրկվելու պահին դու ստանում ես Սուրբ Հոգուն այնքան, որքան որ դու ունես նրա կարիքը։ Լսեք, սիրելիներս, այստեղ մի հարց կա, քանի որ այս տարի ես հանդիպել եի հզոր եւ շատ սիրելի մի ծառայողի հետ, որն արդեն 12 տարի է ինչ լցված է Սուրբ Հոգով։ Ես մի գիրք էի կարդում, պարզապես կարդում էի այն եւ կարող էի ասել, որ այդ գրողը Սուրբ Հոգով լցված չէր։ Դա քրիստոնեական գիրք էր։ Դուք կասեք, որտեղից գիտես։ Միտքս հոգնում էր։ Երբ ես խոսում եմ Սուրբ Հոգով չլցված մարդկանց հետ, նրանք ասում են իրենց մտքերը, եւ դա շատ հոգնեցուցիչ է։ Դա նման է մարզվելուն, այն շատ հետաքրքիր է, բայց դու չես կարող շատ երկար անել դա։ Բայց երբ ես խոսում եմ հոգով լցված մի մարդու հետ, եւ նա խոսում է իր հոգուց, մենք ողջ գիշերն ենք խոսում։ Տեսեք, ահա թե ինչ է անում Սուրբ Հոգին, երբ գրված է, որ նա համեմատում է հոգևորը հոգևորի հետ։ Նա սովորեցնում է այն իմաստությունը, որը չեն խոսում մարդկային բարերը, բայց որը որ Սուրբ Հոգին է տալիս։ Այդ դեպքում կա հոգևոր հոսք, եւ դու ընդհանրապես չես հոգնում։ Դու կարող ես խոսել 1-2 օր, դու կարող ես 2 ժամ քարոզել, եւ մարդիկ այսպես են նստելու։
Ես գնում եւ քարոզում եմ շատ քաղաքներում։ Ես քարոզում եմ 2 ժամ եւ ոչ ոք չի գնում, եւ դրա պատճառն այն է, որ ես քարոզում եմ իրենց իմ հոգուց։ Ես չեմ խոսում նրանց գլուխների հետ, ես քարոզում եմ նրանց հոգիներին։ Այդ մարդը շատ էր խոսում խարիզմատների դեմ, եւ ես կարող էի տեսնել, որ նա Սուրբ Հոգով լցված չէր։ Եվ այդ անznավորությունն ասաց. Օնա հոգով լցված է, եւ ես ասացի, «Օ ոչ, սпасիր մի րոպե», եւ ես անցա ողջ նոր կտակարանով նրա հետ, ցույց տալով, որ դա լիովին այլ վերապրում է։ Մարդիկ փրկվում են, եւ հետո նրանք պետք է լցվեն Սուրբ Հոգով։ Սիրելիներս, այսօր կա մի ողբերգական փաստ, որովհետեւ անմիջապես դրանից հետո, երբ ես քննարկում էի դա այդ մարդու հետ, ես ասացի մի որոշ ժամանակ մտածելուց հետո. «Գիտեք, հрьяաները ցանկանում էին փոխհարաբերություններ ունենալ Հայր Աստծո հետ, Հիսուսից առանձին»։ Նայեք Հովանեսի ավետարանը, նրանք ասում էին Հիսուսին, օրինակ, որ Մովսեսը մեր ուսուցիչն է, Աստված է մեր հայրը, կամ միթե դու մտածում ես, որ մենք անօրինական ծնվածների մի հավաքածու ենք։ Ես հիմա չեմ կարողանում հիշել այն բառը, որ նրանք օգտագործում էին, բայց նրանք ասացին Աստված մեր հայրն է։ Այսպիսով նրանք ասում էին Հիսուսին. «Մենք փոխհարաբերություններ ունենք հոր հետ, Աստծո հետ, մենք քո կարիքը չունենք»։ Նրանք չէին ասում դա միանշանակորեն, բայց հիմնականում դա ինիկատի ունեին։ Եվ ես հանկարծ տեսա, որ այսօր եկեղեցում կան մարդիկ, որոնք փորձում են փոխհարաբերություններ հաստատել Հիսուսի հետ առանց Սուրբ Հոգու։ Հիսուսը որպես մարմնով հայտնված Աստված կանգնած էր նրանց առջև, և նրանք ասում էին. «Ոչ, մենք ունենք փոխհարաբերություններ Աստծու հետ, մենք ճանաչում ենք Աստծուն»։ Այսօր Սուրբ Հոգին եկեղեցում է և երկրի վրա, բայց ոմանք ասում են. «Ես փոխհարաբերություններ ունեմ Հիսուսի հետ, նա է իմ Տերը և իմ Փրկիչը, ինձ այդ ամենը հարկավոր չէ, ես կպահպանեմ վերահսկողությունը, ես ունեմ փոխհարաբերություններ Հիսուսի հետ, իսկ սա ինձ պետք չէ»։ Ահա իսկապես սարսափելի մի բան, Հիսուսին ավելի դժվար էր անտեսել, քանի որ նա մարմնով այնտեղ էր, իսկ Սուրբ Հոգուն ավելի հեշտ է անտեսել։ Դուք դեռ այստեղ եք։ Հիմա ես մի բան եմ ցանկանում հարցնել, նրանք փրկված են։ Դե ես կրկին եմ հարցնում, նրանք հավատացին Փիլիպոսին, մկրտվեցին, հավատացին այն բանին, ինչը նա քարոզեց Հիսուսի մասին, նրանք փրկված են, այդպես չէ։ Նայեք 14-րդ խոսքը. «Երբ որ Երուսաղեմ լինող առաքյալները լսեցին, թե Սամարիան Աստծո խոսքն ընդունեց»։ Ինչ է ասում Աստծո խոսքը։ «Դուք վերստին ծնված եք, ինչով»։ Ոչ թե ապականացու սերմից, բայց անապականացու սերմից Աստծո խոսքից։ Այնպես որ նրանք ընդունեցին Աստծո խոսքը, նրանք փրկված են, եւ որ Երուսաղեմ լինող առաքյալները լսեցին, թե Սամարիան Աստծո խոսքն ընդունեց, Պետրոսին եւ Հովանեսին ուղարկեցին նրանց մոտ, որոնք իջան եւ աղոթք արին նրանց վրա, որ Սուրբ Հոգին առնեն։ Տեսնում եք սա, որովհետեւ դեռ նրանցից ոչ մեկի վրա չեր իջել, միայն Տեր Հիսուսի անունով մկրտված էին։ Այն ժամանակ ձերքերը դրին նրանց վրա եւ նրանք ընդունեցին Սուրբ Հոգին։ Հիմա նայեք, Սիմոնը երբ որ տեսավ, թե առաքյալների ձեր դնելով Սուրբ Հոգին տրվում է, փող բերեց նրանց։ Բոլորը տասացեք, նա տեսավ։ Իհարկե այստեղ չի ասվում, որ նրանք խոսում էին լեզուներով եւ մարգարեանում, այնուամենայնիվ ինչը կարող էր ստիպել կախարդ մի մարդու գումար առաջարկել նրանց։ Նա տեսավ, թե ինչպես էին նրանք խոսում լեզուներով եւ մարգարեանում։ Նա տեսավ, թե ինչպես է Աստծո զորությունը գալիս նրանց վրա, եւ նա տեսավ, որ նրանք լեզուներով էին խոսում եւ մարգարեանում էին։ Այնպես որ նա բերեց եւ գումար առաջարկեց նրանց, ասելով. «Ես էլ եմ ցանկանում այս կարողությունն ունենալ»։ Բայց ինչ էին մենք պարզում։ Մենք տեսանք, որ Սուրբ Հոգուն ընդունել է եւ վերստին ծնվել նառանձին վերապրումներ են, եւ որ նրանք խոսում էին լեզուներով, որը մի բան էր, որ Սիմոնը տեսավ։ Բոլորը ասացեք, տեսավ։ Լավ, եկեք բացեն Գործ 9-րդ գլուխը։ Մյուս դեպքը պատահեց Տարսոսից Սավուղ անունով մի մարդու հետ։ Սավուղը Դամասկոսի ճանապարհին էր, հավատացյալներին մահապատժի ենթարկելու համար, այնպես չէ։ Հիսուսը հայտնվում է նրան եւ Սավուղը փրկվում է։ Նա խելքը գլուխն է հավաքում եւ փրկվում է։ Ամեն, դուք ինձ հետ եք, որովհետև Սավուղն ասում է. «Ով է Տեր»։ Այնպես չէ։ Հետո Հիսուսը հայտնում է իրենց եւ ասում. «Ես Հիսուսն եմ»։ Եվ նա դողալով ասում է, նայեք 6-րդ խոսքը. «Եվ դողալով եւ զարհուրելով ասեց. Տեր, ինչ ես կամենում, որ անեմ»։ Թույլ տվեք մի բան ասել ձեզ, նա փրկվեց հենց այդտեղ։ Դուք ինձ հետ եք, նա խելքը գլուխը հավաքեց, այդպես չէ։ Այնպես որ նա գնում է Դամասկոս եւ Աստված խոսում է Անանիա անունով մի մարդու հետ, եւ Սուրբ Հոգին ասում է նրան. «Ես ցանկանում եմ, որ դու գնաս եւ աղոթես եղբայր Սավուղի համար»։ Եվ Անանիան ասաց. «Այս մարդը սպանում է քրիստոնյաներին»։ Բայց Տերն ասաց. «Ոչ, նա իմ ընտրված անոթն է»։ Նա կանչված անոթ չէ, այլ ընտրված։ Ընտրված նշանակում է արդեն ընտրված։ Կանչված նայել է, շատերն են կանչված, բայց քչերը ընտրված։ Դուք ինձ հետ եք։ Դուք ինձ հետ եք։
Աստված ասում է, նա արդեն փրկված է, նա իմ ընտրված անոթն է։ Այնպես որ նայեք այստեղ 17-րդ խոսք։ Եվ Անանյան գնաց եւ մտավ այն տունը, եւ ձեռքերը դրավ նրա վրա եւ ասաց. Սավուղ եղբայր, բոլորդ ասացեք եղբայր Սավուղ։ Նրան արդեն եղբայր են անվանում, նա արդեն փրկված է, փրկվել է 3 օր առաջ եւ ընտրված անոթ է։ Սավուղ եղբայր, Տերն ուղարկեց ինձ այն Հիսուսը, որ երևեցավ քեզ ճանապարհում, որ գալիս էիր, որ տեսնես եւ Սուրբ Հոգով լցվես։ Այնպես որ սա առանձին վերապրում է։ Ես ասացի, որ սա առանձին վերապրում է։ Դուք ասեք, բայց Պողոսը լեզուներով չխոսեց այստեղ։ Ոչ, նա չխոսեց, բայց ես կասեմ առաջի Կորինթացիներին 14-րդ գլխից նրա սեփական վկայությունից, երբ նա ասաց. Ես ձեր ամենից ավելի շատ եմ խոսում լեզուներով։ Ամեն։ Գնանք Գործ Կարաքելոս 10-րդ գլուխ։ Դուք կգտնեք Գործքի 10-րդ գլխի առաջին խոսքում, որ Կեսարիայում մի մարդ կար, անունը Կորնելիոս, հարուապետ իտալացի կոչված գնդից։ Նա հեթանոս էր, որի մասին մենք կարդում ենք 2-րդ խոսքում։ Բարեպաշտ եւ աստվածավախ իր բոլոր տնով։ Այնպես որ ահա մի նվիրված մարդ, որը ողորմություններ է անում եւ շարունակաբար աղոթում է, նույնիսկ վերստին չծնվածիննելով։ Դուք ինձ հետ եք։ Նա մի տեսիլք է տեսնում, Աստված զգացված էր այս մարդու զոհերով եւ աղոթներով, այնպես որ նա մի հրեշտակ ուղարկեց։ Հրեշտակն ասաց, որ նա մարդ ուղարկի Հոպեում գտնվող Պետրոսի հետևից, եւ միչեւ նրա մարդիկ հասնում են այստեղ, հրեշտակը կներեք, Տերը տեսիլք է տալիս Պետրոսին, եւ Սուրբ Հոգին խոսում է Պետրոսի հետ եւ ասում. «Այն որ ես մաքուր եմ անվանում, դու պիղծ մի համարիր, ճիշտ է»։ Հենց այդ ժամանակ Կորնելիոսի մարդիկ գալիս են, նրանք Պետրոսի հետ իր տունն են գնում, եւ հետո նայեք 24-րդ խոսքին։ Եվ հետեւյալ օրը մտան Կեսարիա, եւ Կորնելիոսն իր ազգականներին եւ բարեկամներին կանչել էր եւ սպասում էր նրանց։ Նայեք 34-րդ խոսքին։ Պետրոսն իր բերանը բանալով ասեց. «Ճշմարտությամբ հասկանում եմ, որ Աստված աչառ չէ, այլ ամեն ազգումն, ով որ վախենում է նրանից եւ արդարություն է գործում, ընդունելի է նրան»։ Պետրոսը Հիսուսին է քարոզում նրանց, եւ դա մի 5 պարբերություն է զբաղեցնում այստեղ, եւ 44-րդ խոսքում մենք կարդում ենք. «Եվ Պետրոսը դեռ այս բաները խոսելիս Սուրբ Հոգին իջավ այն խոսքը լսողների բոլորի վրա, եւ զարմացան Պետրոսի հետ եղող հավատացյալները, որ թլպատությունից էին, որ հեթանոսների մեջ էլ Սուրբ Հոգու պարգևը թափվում էր»։ Որտեղից նրանք գիտեին, որ Սուրբ Հոգին հեղվել էր նրանց վրա։ 46-րդ խոսք, որովհետև լսում էին, որ նրանք լեզուներով էին խոսում եւ Աստծուն փառավորում էին։ Նայեք ինձ, որտեղից նրանք գիտեին, որ այդ մարդիկ լցվել էին Սուրբ Հոգով։ Վկայություն կար, բոլորդ ասացեք, վկայություն կար։ Որտեղից գիտեմ, որ դուք կտրել եք ձեր մազերը։ Ձեր մազերը կարճ են, դա դրա վկայությունն է։ Որտեղից գիտեմ, որ դուք 50 ֆունտ քաշ եք հավաքել, որտեղ ձեր զգեստը կամ պիջակն ավելի մեծ չափսի է եւ դուք ավելի խոշոր տեսք ունեք։ Այսինքն վկայություն կա, արտաքին վկայություն։ Դուք ինձ հետ եք, որտեղից ես գիտեմ, որ դուք բու եք ավարտել։ Դուք վերցնում եք ձեր վկայականը եւ ցույց եք տալիս ինձ։ Դուք հասկանում եք, որտեղից նրանք գիտեին, որ այդ մարդիկ ստացան Սուրբ Հոգուն։ Միթե նրանք ասացին, «Օ, մենք պարզապես հավատքով կընդունենք դա»։ Նրանք ստացան, նրանք տեսան եւ լսեցին դա։ Գործք 19-րդը վերջին տեղը, որտեղ դա տեղի ունենում նոր կտակարանում։ Գործք 19-ի առաջին խոսք։ Եվ եղավ, որ Ապողոսը Կորինթոսում եղած ժամանակ, Պողոսը, որ վերի կողմերումը մաներ եկել, եկավ Եփեսոս մի քանի աշակերտներ գտնելով։ Բոլորդ ասացեք, աշակերտներ։ Ասեց նրանց, «Արդյոք Սուրբ Հոգին ընդունեցիք, երբ որ հավատացիք»։ Նրանք ասացին նրան, «Մենք չենք էլ լսել, թե Սուրբ Հոգի կա»։ Հետո նա պարզեց, որ նրանք մկրտված էին Հովանեսի մկրտությամբ, իսկ Հովանեսը Հիսուս Քրիստոսի վկան էր։ Ճիշտ է, այնպես որ մենք կնայենք 5-րդ խոսքը։ Եվ երբ որ լսեցին Տեր Հիսուսի անունով մկրտվեցան, եւ երբ որ Պողոսը ձեռք դրավ նրանց վրա, նրանց մկրտվելուց հետո, որովհետեւ ինչ որ ժամանակ էր անցել, 5 րոպե, 10 րոպե, 20 կամ 30 րոպե, բայց ժամանակ անցավ, եւ երբ որ Պողոսը ձեռք դրավ նրանց վրա, Սուրբ Հոգին եկավ նրանց վրա, եւ նրանք լեզուներ էին խոսում եւ մարգարեանում։ Բոլորդ ասացեք, նրանք լեզուներ էին խոսում եւ մարգարեանում էին։ Վկայություն կար, դուք հասկանում եք սա։ Իսկ ոմանք կասեն, «Բայց լսիր Ջոն, Աստվածաշունչն ասում է, որ լեզուները կլռեն»։ Ուրեմն մինչև ինչ որ բան համատեքստից դուրս անելը եւ ցույց տալը, որ դուք տգիտորեն հավատում եք այն բանին, որ ասել է դոկտոր այսինչ այսինչը, փոխարենը հավատակ Հիսուսի ասացին, եկեք տեսնենք, թե ինչ է ասում Աստվածաշունչը դրա մասին։ Բացեք առաջի Կորինթացիներին 13-րդը, որտեղ որ համատեքստից դուրս անած Պողոսի այդ հատվածն է։ Մենք կտեսնենք եւ դուք ինքներդ կարող եք պատասխանել այս հարցին, թե արդյոք լեզուները լռել են։ 8-րդ խոսք, առաջի Կորինթացիներին 13-րդ գլուխ։ 8-րդ խոսք. Սերը երբեք չի վերջանա։
Լավ տեղ է ամեն ասելու համար, եթե մարգարեություններ կան, կխափանվեն, եթե լեզուներ կլռեն, եթե գիտություն կխափանվի, հերիք է արդեն մեկ խոսքի վրա ուսմունք կառուցելը, եկեք շարունակենք կարդալը, որովհետև փոքրի շատ է գիտենք և փոքրի շատ է մարգարեանում ենք, բայց երբ որ, այս փոքրի շատ են, որի մասին Պողոսը խոսում է, լեզուներն են, մարգարեությունները և գիտությունը, ճիշտ է, շարունակենք կարդալ 10-րդ խոսք, բայց երբ որ կատարյալը գա, այս փոքրի շատ են կխափանվի, տեսեք ոմանք ասում են, որ գալի կատարյալը Սուրբ գրքերն են, մի վերցրեք այս մյուս խոսքը և ուսմունք կառուցեք, շարունակեք կարդալ համատեքստով, լավ, ինչի մասին է, երբ որ կատարյալը գա արտահայտությունը, նա կասի ձեզ, 11-րդ խոսք, երբ որ երեխա է, երեխայի պես էի խոսում, երեխայի պես էի մտածում, երեխայի պես էի համարում, բայց երբ որ մարդ եղա, այն երեխայության բաները խափանեցի, խոսք 12, որովհետև հիմա հայելու մեջ օրինակով ենք տեսնում, բայց այն ժամանակ, երբ, երբ որ կատարյալը գա, բայց այն ժամանակ դեմ առ դեմ, մենք կտեսնենք նրա դեմքը, ինչպես որ նա տեսնում է մեր դեմքը, հիմա փոքրի շատ եմ տեղյակ, բայց այն ժամանակ նայնպես գիտեմ, ինչպես գիտեցած եմ, կարող եմ մի հարց տալ ձեզ, արդյոք գիտեք տիրոջը, ինչպես որ նա գիտի ձեզ, ոչ, մենք նայում ենք հայելու մեջ օրինակով, կատարյալը դեռ չի եկել, ես կարծում եմ, որ կատարյալը դեռ կգա, մենք կկանգնենք և դեմ առ դեմ կնայենք մեկս մյուսին, այդ ժամանակ լեզուները կլռեն, այդ ժամանակ մարգարեություններն այլևս պետք չեն լինի, ինչու, որովհետև արդեն ես անմիջականորեն եմ խոսելու նրա հետ դեմ առ դեմ, դուք ինձ հետ եք, հիմա դուք հասկանում եք սա, այնպես որ մի խոսք մի վերցրեք, բայց ինչ որ մեկը կասի, այո, բայց սպասիր մի րոպե, դու փորձում ես ասել, որ յուրաքանչյուր հավատացյալ պետք է խոսի լեզուներով, այո, որովհետև Պողոսն ասում է, կամենում եմ, որ դուք ամենքդ լեզուներով խոսեք, այո, Ջոն եղբայր, բայց մի րոպե սպասիր, արդյոք Աստվածաշունչը չի ասում, միթե ամենը լեզուներ են խոսում, դե այս խոսքը նույնպես համատեքստից մի պոկեք, եկեք դա էլ բացենք և նայենք, դուք գրեթե այդտեղ եք, բացեք առաջի Կորինթացիներին 12-րդ գլուխը, 27-րդ խոսքը, հիմա նայեք 27-րդ խոսքին և կկարդանք այն, այո, դուք Քրիստոսի մարմինն եք և մեկ նրա անդամները, և ոմանց դրավ Աստված եկեղեցում առաջ առաքյալներին, երկրորդ մարգարեներին, երրորդ վարդապետներին, հետո զորություններ, հետո բժշկությունների պարգևներ, օգնություններ, կառավարություններ, այլ և այլ լեզուներ, հետո նա հարցնում է, միթե ամենն առաքյալներն են, որն է պատասխանը, ոչ, միթե ամենը մարգարեներ են, որն է պատասխանը, ոչ, միթե ամենը վարդապետներ են, որն է պատասխանը, ոչ, միթե ամենը զորություններ անողն են, որն է պատասխանը, ոչ, մի րոպե, նա խոսում է այստեղ հասարակական պարգևների մասին, արդյոք ամեն հավատացյալ պետք է բժշկի հիվանդներին Հիսուսի անունով, այո, բայց այստեղ նա խոսում է հրաշագործությունների պարգևի մասին, սկսելով առաքյալներից, ուսուցիչներից, նա խոսում է մարգարեների և հրաշագործություններ անողների մասին, նայեք 30-րդ խոսքին, միթե ամենը բժշկությունների պարգևներ ունեն, ոչ, դա հոգևոր պարգև է, որը տրված է հասարակական ծառայության համար, արդյոք յուրաքանչյուր հավատացյալ պետք է աղոթի հիվանդների համար, այո, և ծառայի և բժշկի հիվանդին Հիսուսի անունով, այո, բայց մենք խոսում ենք հասարակական ծառայության մասին, դուք տեսնում եք սա, նայեք մյուս մասը, միթե ամենը լեզուներ են խոսում, ոչ, ինչի մասին է նա խոսում այստեղ, նա խոսում է այստեղ ծառայության պարգևների մասին, որոնցով ծառայում են հասարակական հավաքույտներին, կամ էլ կորսվածներին հասնելու համար, դուք ինձ հետ եք, նա խոսում է սրա մասին 12-րդ գլխում, 12-րդ գլուխ, 7-րդ խոսք, նա ասում է, բայց ամեն մեկին տրված է հոգու հայտնությունն օգտի համար, անգլերենում բոլորի օգտի համար, որովհետև մեկին հոգուց տրված է իմաստության խոսք և ուրիշին գիտության խոսք, նույն հոգու չափով, մյուսին հավատք, նույն հոգով, ուրիշին բժշկության պարգևներ, նույն գործով, ուրիշին զորությունների ներգործություններ և ուրիշին մարգարեություն, ուրիշին հոգիների ընտրություն, ուրիշին այլ և այլ լեզուներ, բոլորդ ասացեք, այլ և այլ լեզուներ, ուրիշին լեզուների թարգմանություններ, այստեղ նա խոսում է հասարակական ծառայության մասին, ահա սա է այն բանը, որ մարդիկ չեն հասկանում, Աստվածաշունչը հատուկ կերպով պատմում է մեզ 4 զանազան տեսակի լեզուների մասին, 4-ից 2-ը հասարակական ծառայության համար են, մյուս 2-ը մեր անձնական ընթացքի համար, հիմա լսեք սիրելիներս, Աստված կողնակալ է ծառայության պարգևներ տալու մեջ, բոլորը եպիսկոպոս ու օլես չեն, այս սենյակում բոլորը չեն կարող լինել եպիսկոպոս և առաքյալ, ինչպիսին, որ նա է, լավ,
Այս սենյակում բոլորը մարգարեներ չեն լինելու, ոչ բոլորին է տրվելու հասարակական հավաքույտներին այլև այլ լեզուներով խոսելու պարգև, բայց մեզանից յուրաքանչյուրն ունենք լեզուներով խոսելու պարգև մեր աղոթքի կյանքում, մեր անձնական ընթացքի համար, որովհետև Աստված կողնակալ է ծառայության պարգևներ տալուս, բայց նա անկողնակալ է մեր անձնական ընթացքի դեպքում։ Մեր անձնական ընթացքի դեպքում նա ձրիաբար բաշխում է բոլորին միևնույն բանը։ Ես ավելի լավ եմ քարոզում, քան թե ձեզանից ոմանք ամեն են ասում։ Ահա թե ինչ մենք պետք է հասկանանք, որ առաջի կորինթացիներին 12-ից 14-րդ գլուխներում Պողոսն այս ու այն կողմ է գնում, խոսելով անձնական ընթացքից մինչև հասարակական ծառայությունը, եւ ահա թե որտեղ են մարդիկ շփոթվում, այնպես որ թույլ տվեք պատմել ձեզ 4 տեսակի լեզուների մասին։ Համար առաջինը լեզուները որպես նշան անհավատների համար, որի մասին գրված է առաջի կորինթացիների 14-րդ գլխի 22-րդ խոսքում։ Բացեք այն ինձ հետ միասին եւ մենք կկարդանք այն։ Բոլորդ ասացեք լեզու համար մեկը։ Իհարկե սա իմ հաջորդականությունն է, այլ ոչ թե Աստծունը, լավ, դրանք որպես նշան լեզուներ են։ Բոլորդ ասացեք որպես նշան անհավատների համար։ Նայեք 22-րդ խոսքին։ Ուրեմն լեզուները նշանի համար են, ոչ թե հավատացյալների, այլ անհավատների։ Հիմա ինձ նայեք։ Սրանք ինչ լեզուներ են։ Սա այն է, երբ մենք խոսում ենք որևէ երկրային բարբարով, այն դեպքում, երբ մենք չունենք դրանով խոսելու բնական ունակություն։ Դուք ինձ հետ եք։ Սա այն լեզուներն են, որոնք մենք տեսնում ենք Պենտեկոստեի օրը, երբ առաքյալները, որոնք չունեին կրթություն, խոսեցին ամբողջ աշխարհի լեզուներով եւ մարդիկ լսեցին, թե ինչպես էին նրանք խոսում եւ ասացին։ Նրանք անգրագետ են, նրանք համարձարան չեն գնացել եւ այդ լեզուները չեն սովորել, եւ չնայած դրան նրանք կատարյալ կերպով խոսում են իմ լեզվով։ Տեսնում եք սա, ես կարող եմ պատմություններ պատմել ձեզ սրա մասին։ Մեկը տեղի ունեցավ մի 2 ամիս առաջ։ Ես քարոզում էի մի հավաքույտում եւ իմ անձնակազմի մարդկանցից մեկը նստած էր ամենաետին մասում։ Դե գիտեք թե երբեմն ինչպիսի մարդիկ են գալիս ծառայություններին։ Նրանք գալիս են եւ ցանկանում են լինել յետևում եւ տեսնել թե ինչ է տեղի ունենում, լավ։ Երբեմն յետևում շատ քաղցած մարդիկ են նստած։ Ինչ սխալ մի հասկացեք, բայց շատ դեպքերում ոման գալիս են բոլորովին այլ նպատակներով։ Այնպես որ այդ կինը նստած էր ամենայետևում եւ ես 2 ժամ էի քարոզում այդ երեկո։ Իմ աշխատակազմի անդամները բարեխոսում էին ինձ համար լեզուներով աղոթելով։ Նա մտածում էր, որ աղոթում էր երկնային լեզվով, եւ հանկարծ ծառայության վերջում մի տղամարդ շրջվում է եւ ասում. «Տիկին, դու գիտե՞ք, որ կատարելապես խոսում եք հին ֆրանսերեն բարբարով»։ Ողջ այն ընթացքում ինչ նա քարոզում էր, նա ասաց. «Ես ֆրանսերենի դասախոս եմ»։ «Դուք ոչ միայն խոսում եք ֆրանսերեն, այլև կատարելապես խոսում եք ֆրանսիական բարբարով»։ Նա ասաց. «Դու խոսում եք ֆրանսերեն»։ Նա այսպես արեց. «Parlez vous français»։ Նա ասաց. «Ոչ»։ Նա ասաց. «Թույլ տվեք ասեմ, թե ինչ էիք դուք անում»։ «Դուք ասում էիք կատարյալ ֆրանսերենով աստվածաշնչյան մի համար»։ Եվ երբ ավարտում էիք, նա ասում էր, որ բացենք այդ նույն տեղը։ Դա պարզապես շշմեցրեց այդ մարդուն։ Դա նշան էր նրա համար, դուք հասկանում եք սա։ Ես մեկ այլ ծառայողի գիտեմ, որը հերոստատեսությունում է աշխատում, աշխարհիկ մի ընկերությունում, եւ հանկարծակիորեն եթերի ժամանակ նա լեզուներով խոսելու անհրաժեշտություն է զգում։ Դա հորդում է նրանից անձրևի նման, եւ անմիջապես նրա մտքով անցնում է. «Սպասիր մի րոպե, սա խոշոր հերոստակայան է, արդյոք նրանք թույլ կտան սա»։ Նա նայում է տնորենին, որը նրան կանգնեցնելու համար ոչ մի նշան չի տալիս, եւ շարունակում է դա, եւ հանկարծակի նա կանգ է առնում եւ սպասում մեկնությանը, բայց ոչինչ չի լինում, այնպես որ նա շարունակում է խոսել անգլերեն։ Նա իմաստուն մարդ էր, ինչու, որովհետև հաղորդումից հետո այդ կինը տնորենը վազելով գալիս է նրա մոտ եւ ասում. «Եղբայր, եղբայր, դու գիտես թե ինչ արեցիր։ Ես չգիտեի, որ դու գերմաներեն էիր խոսում»։ Նա ասում է. «Տիկին, ես գերմաներեն չեմ խոսում, հազիվ անգլերեն եմ խոսում»։ Նա ասում է. «Եղբայրս, դու ոչ միայն գերմաներեն ես խոսում, այլ նաև հին լեզվի կատարյալ բարբարով։ Ես գերմաներեն եմ խոսում եւ դու մի կնոջ հետ էիր խոսում հեռուստահաղորդման ժամանակ»։ Դու ասացիր նրան այն հիվանդությունը, որը նա ուներ, եւ դու ասացիր նրան, թե ինչ պետք է անել, ինչպես աղոթել, եւ երբ դու արեցիր դա, նա անկավ հատակին եւ բժշկվեց, եւ նա հենց նոր զանգահարեց ինձ գերմաներեն, խոսեց ինձ հետ եւ ասաց, թե ինչ ես դու արել։ Արդյոք հետաքրքիր չէ, որ նա խորուրդ ստացավ, երբ ինչ որ մեկը հրաπαրակավ գերմաներեն խոսեց, որովհետեւ այն քաղաքում, որտեղ որ դա տեղի էր ունենում, գերմանական համայնք կար։ Դա համար առաջին լեզուն է։ Լեզու համար երկրորդը բոլորդ ասացեք լեզու համար 2։ Դրանք մեկնության համար լեզուներն են։ Առաջի կորինթացիներին 4-րդ, այսինքն 14-րդ գլուխ 5-րդ խոսք խնդրեմ։ Պողոսն ասում է 5-րդ խոսքում. «Ես ցանկանում եմ, որ դուք ամենքդ լեզուներով խոսեք, բայց մանավանդ որ մարգարեանաք, որովհետև ավելի մեծ է մարգարեացողը, քան թե լեզուներով խոսողը, միայն թե թարգմանի, որ եկեղեցին շինություն առնի»։ Որն է մեկնության այս լեզուն։ Նայեք ինձ եւ ես
կասեմ ձեզ, այս դեպքում մենք խոսում ենք երկնային լեզվով, այլ ոչ թե երկրային բարբարով, այլ երկնային լեզվով, դուք ինձ հետ եք, երբ մենք խոսում ենք այդ երկնային լեզվով, մենք կարիք ունենք, որ ինչ-որ մեկը մեկնի այն, ոչ թե թարգմանի, այլ մեկնի, որովհետև այստեղ տարբերություն կա, թարգմանությունը բառ առ բառ է, իսկ մեկնությունն այն է, թե ինչ է ասվածի իմաստը, սա այն դեպքն է, որ հասարակական հավաքույթում մեկը լեզուներ ունի, իսկ մյուսը դրանց թարգմանությունը, դա մի լեզու է, որը երկրում ոչ ոք չգիտի, այլ այն գիտե միայն երկնքում, բայց Աստված գերբնականորեն մեկնություն է տալիս այդտեղ գտնվող որևէ մեկին կամ էլ այդ ուղերձը տրվողին, դուք ինձ հետ եք, ինձ հետ այդպիսի բաներ շատ անգամ են տեղի ունեցել, ես եղել եմ, թույլ տվեք մի բան պատմել ձեզ, ես ներկա եմ եղել այնքան շատ ծառայությունների, առանձնապես նման պատահարներն օրհնել են ինձ այն ժամանակ, երբ ես այդքան էլ ճանաչված չէի, ես եկեղեցիներ էի գնում և ոչ ոք չգիտեր իմ ծառայության մասին։ Նրանք իրականում չգիտեին, թե ինչպես է Տերը կանչել ինձ ծառայության մեջ, և ինչ որ մեկը սկսում էր լեզուներ խոսել, իսկ մյուսը մեկնությունը, և մեկնությունը հենց այն էր, ինչ որ կար իմ սրտում, այդ եկեղեցում քարոզելու համար, և առաջին շարքին նստած ես ասում էի, իմ Աստված, շնորհակալություն, որ հաստատեցիր դա այդ ծառայողի միջոցով, որովհետև դա Աստված էր, որ խոսեց, քանի որ այն, ինչի վերաբերյալ ես մտահոգված էի, այն աստիճան ուժգին էր, որ ես մտածում էի, միգուցե ես թողեմ այս մտադրությունը, միգուցե սա չափազանց խիստ է, և Աստված ինչ որ մեկի միջոցով խոսում էր այն նույն ուղերձը, որը և ասել էր ինձ բերել այդ եկեղեցի։ Ես նստած ստեղում սկսում էի լաց լինել, այս մարդը նույնիսկ չգիտեր, թե ով եմ ես, թե ինչ ծառայություն է իմ ծառայությունը, նա ոչինչ չգիտեր իմ ծառայության մասին, ես տեսնում էի, թե ինչպես էր դա տեղի ունենում նորից և նորից և նորից, դուք ինձ հետ եք։ Հիմա երրորդը, որը ես ցանկանում եմ տալ ձեզ, այս երկուսը հասարակական ծառայության համար էին, ասացեք հասարակական ծառայություն, մյուս լեզուն, որին ես ցանկանում եմ անցնել, վերաբերվում է մեր անձնական ընթացքին, բոլորդ ասացեք անձնական ընթացք, լավ, համար երրորդ, լեզուներ բարեխոսության համար, բոլորդ ասացեք լեզուներ բարեխոսության համար, Ռոմեացիներին 8:26-28-ում ես կկարդամ ձեզ համար, խնդրում եմ մի բացեք այստեղը, ես կկարդամ նոր կենդանի թարգմանությունից, և Սուրբ Հոգին օգնում է մեզ մեր տկարություններում, որն է մեր տկարությունը, քանի որ մենք նույնիսկ չգիտենք, համար առաջին է, ինչի համար պետք է աղոթենք, և համար երկրորդ, ոչ էլ ինչպես պետք է աղոթենք, բայց Սուրբ Հոգին աղոթում է մեր համար հառաչանքներով, որոնք մենք չենք կարող արտահայտել բառերով, հորդաբաշ խոսքով ըստ բնագրի, և հայրը, ով գիտի մեր սրտերը, գիտի, թե ինչ է ասում Հոգին, քանի որ Հոգին բարեխոսում է մեր հավատացյալներից համար, լինելով ներդաշնակության մեջ Աստծո կամքի հետ, երրորդ լեզուն, որն անձնական է, բարեխոսելու համար է։ Սիրելիներս, ուշադիր լսեք ինձ, ես հիշում եմ, երբ ես քոլեջում էի, ես Սուրբ Հոգով լցվեցի փրկվելուցս ամիսներ անց, ես փրկվեցի, և գիտեք ինչ, հաջորդ մի քանի ամիսների ընթացքում ես լցված չէի Սուրբ Հոգով, ես սիրում էի Աստծուն և համարձակություն ունեի անմիջապես երկնքին դիմելու, բայց իմ կյանքում չկար Աստծո զորությունը, ինձ համար շատ դժվար էր ապրել քրիստոնեական կյանքով, հատկապես քոլեջում լինելով, ինձ համար շատ դժվար էր վկայելը, ես վկայում էի և չէի շահում ոչ ոքին, երբեմն ինչ-որ բան ստացում էր, բայց գիտեք ես կարդում էի իմ աստվածաշունչը և տեսա, որ կամ մեկ այլ վերապրում Աստծո հետ վերստին ծնվելուց հետո, և ես ցանկանում էի այն։ Եվ ես հիշում էի, որ գնալով ավակների ճամբարային ավակույթի, որն էլ բերել էր ինձ տիրոջը, մենք նստած էինք այդ բոլոր սեղանների շուրջը, և բոլոր ավակները մեզ հարցնում էին աղոթքի կարիքների մասին, մի տղա ասաց, աղոթեք ինձ հետ ապրող տղան փրկվի, և նրանք ասացին, հիանալի է, մեկ այլ տղա ասաց, աղոթեք, որ հանձնեմ կիսամյակային քննությունները, իսկ հետո նրանք եկան ինձ մոտ։ Ես ասացի այն ինչի մասին, որ Սուրբ Հոգին և Աստվածաշունչն է խոսում, որ մենք կարող ենք լեզուներով խոսել, նրանք ասացին եղբայր մենք հետո կխոսենք քեզ հետ, ես չգիտեի և իմ ընկերը հրեց ինձ, Ջոն, այս ինչ ես անում, նրանք չեն հավատում դրան, ես ասացի ինչ, դա Աստվածաշնչում է գրված, նա ասաց նրանք չեն հավատում դրան, այսինքն նրանք չեն հավատում Աստվածաշնչին, ես իմ կյանքի 19 տարիների ընթացքում դժոխքում էի գնում, հաճախելով մի եկեղեցու, որտեղ ամեն բան սխալ էին մեկնաբանում, հասկանում եք ինչ եմ ասում, նրանք չեն հավատում դրան, ես հուսախապված եմ, որովհետև ես ինչ-որ բան եմ ցանկանում, ցանկացած մարդ, որ լցված չէ Սուրբ Հոգով և լեզուներով չի խոսում, եղեք ազնիվ, եթե հենց հիմա Հիսուսը կանգներ ձեր առջև, դուք չեք կարող ասել, «Օ՜, ոչ, ես չեմ ցանկանում Սուրբ Հոգուն», գուցե դու կարող ես ասել դա այլ մարդկանց, միգուցե դու կարող ես ասել դա ինձ, ինչ որ քարոզիչների կամ քրիստոնյաների, բայց դու չէիր կարողանա ասել դա Հիսուսին, դու չէիր կարողանա նայել Հիսուսին և ասել, «Օ՜, ոչ,
Ես գիտեմ, Հիսուս, որ դա անցյալում էր, եւ գիտես ինչ, ես չեմ ցանկանում գժվել, որովհետեւ այդ մարդկանցից ոմանք գժվել են։ Դու ինիկատի ունես, որ կարող ես նայել Հիսուսին եւ ասել դա։ Ոչ, եւ գիտեք, այդ պատճառով Հիսուսն ասում է, որ երկնքի արքայություն գալու միակ միջոցը երեխաների նման գալն է։ Ես պարզապես ասում եմ, ես ցանկանում եմ դա, ես ուզում եմ դա, որովհետեւ նայելով այն ամենին, ինչ որ ես վերապրել եի, ես գիտեի, որ փրկված էի, բայց Աստված հերու էր ինձանից, այնպես որ ես հիասթափվեցի եւ սկսեցի փնտրել մարդկանց, ովքեր չէին ասում, որ դա իրենց չի վերաբերվում։ Ես ասում էի, որ սրանից դուրս ինչ որ բան էլ պետք է լինի, ինչ որ փորձառություններ, քանի որ Աստվածաշունչն ասում է, որ սա քո զավակների համար է, քո զավակների, զավակների եւ բոլոր նրանց համար, ում Տերը կանչել է։ Ես ասացի, որ ես նրանցից մեկն եմ։ Ես ասացի, որ Մարկոս 16-ն ասում է, որ այս նշանները կհետևեն հավատացողներին, իսկ ես հավատացյալ եմ, որ նրանք կխոսեն նոր լեզուներով։ Իսկ ինչ է այստեղ կատարվում։ Ես ասացի, ես պետք է անեմ դա, այնպես որ ես ծարավ էի։ Սիրելիներս, դուք հասկանում եք, որ ամեն բան երկնքի արքայության մեջ գալիս է հավատքով, բայց լավ չէ, երբ մենք անհավատություն ենք քարոզում։ Ես ինքնաթիռի մեջ էի մեկ անգամ եւ հոբի գիրքն էի կարդում, Աստծո հոգին խոսեց հետս եւ ասաց. «Կարդա հոբը»։ Ես կարդում էի հոբը եւ գիտեք, հոբի ինկերները տարբեր բաներ էին ասում նրան, տարբեր ուղերձներ էին քարոզում, որոնք որ սխալմամբ էին ներկայացնում Աստծուն, եւ Աստված ոչինչ չեր անում, քանի որ նա երբեք չի հայտնվի եւ չի հայտնի իր ներկայությունը, երբ մարդիկ ստում են իր մասին։ Այնինչ որ մարդիկ ասում են նրա ասացների մասին, պետք է ճշգրիտ լինի։ Դուք հասկանում եք, այնպես որ այս մարդիկ ինչպես ասես չեն քարոզում, եւ հանկարծ 32-րդ գլխում հայտնվում է Եղիուս անունով մի մարդ։ Այս սա քարոզիչ էր, եւ նա ասում է նրանց. «Դուք ապստամբ եւ ամբարտավան կերպով եք խոսում Տիրոջ առաջին»։ Նա ասում է. «Հոբ, դու պետք է ապաշխարես»։ Եվ նա շրջվում է նրանց մոտ եւ սկսում քարոզել այն, ինչ Աստված է ասում։ Նա քարոզում է Աստծո ճշմարիտ խոսքը, եւ գիտեք ինչ է տեղի ունենում։ Դրանից հետո Աստված գալիս է պտտահողմով։ Եվ հետո Աստված ասում է. «Հոբ, քո ընկերները սխալմամբ էին խոսում իմ մասին»։ Նրանք առանց գիտության խոսքեր էին խոսում։ Հետաքրքիր է, որ միչև Աստծո դրսևորվել է, ինչ որ մեկը պետք է գա եւ ասի ճշմարտությունն այն մասին, թե ինչ է ասում Աստված։ Աստված չեկավ պտտահողմով այն բանից հետո, երբ Հոբը խոսեց կամ նրա ընկերները, բայց երբ Մարգարե Եղիուսը ճշգրտորեն խոսեց, եւ այդ ժամանակ նա եկավ հաստատելու համար դա։ Ինչն է պատճառը, որ այն եկեղեցիներում, որտեղ ասում են, որ դուք կարիք չունեք խոսել լեզուներով, նա չի հայտնվում, քանի որ նրանք հարոզում են այն, ինչը ճիշտ չէ։ Դուք հասկանում եք, ինչու մարդիկ չեն բժշկվում, ինչու Աստված չի դրսևորվում։ Ինչն է պատճառը, որ ես մտա այդ եկեղեցու դահլիճը եւ սկսեցի լաց լինել։ Պատճառն այն է, որ Աստծո հոգին այստեղ է եւ նա արդեն լցրել էր այդ վայրը եւ ես սկսեցի լաց լինել։ Ինչն է պատճառը, որ ես գնում եմ որոշ եկեղեցիների եւ այնտեղ չորություն է, շնչավոր, ձանձրալի, հազիվ ես դիմանում մինչև ծառայության վերջը։ Ինչն է պատճառը, որ արդեն 55 րոպե է, որ քարոզում եմ ձեզ, բայց հոգումս թվում է, որ ընդամենը 5 րոպե եմ խոսում ձեզ հետ, որովհետև այստեղ կյանք կա, Աստծո հոգին ասում է այն, ինչ ցանկանում է, այնպես որ երբ ես լցվեցի Սուրբ Հոգով ամիսներ անց, գիտեք ինչ տեղի ունեցավ, օնա այստեղ է, ես ժպտում էի ողջ ճանապարհին դեպի տուն, ես ծիծաղելով տուն գնացի, ես արթնացա մյուս առավոտյան ժպտալով եւ նա հենց այդտեղ է։ Ես ասացի, լսեք, վերջին անգամ ես այսպես ժպտացել եմ Սուրբ Ծննդյան ժամանակ, երբ երեխա էի, կար մի վստահություն, որ Աստված քայլում էր ինձ հետ եւ իմ մեջ էր։ Եվ գիտեք, այդ մարդիկ, լսեք, այդ մարդիկ, լսեք, լսեք, նրանք եկան ինձ մոտ եւ հիմա դուք պետք է հասկանաք, Աստված խոսեց եւ ասաց. «Ես կանչել եմ քեզ մարմնի համար, ոչ թե միայն հոգով լցվածների»։ Եվ այդ մարդիկ ձգվում էին դեպի ձեր ծառայությունը, հրատարակիչները ցանկանում էին տպագրել մեր գրքերը, ավետարանական եւ մկրտական խանութները վերցնում էին մեր գրքերը, եւ գիտեք ինչ, նրանք ասացին ինձ. «Ջոն, մենք սիրում ենք քո բոլոր նյութերը»։ Ես ասացի, ինչու, որովհետեւ այն հագեցած է Աստվածաշնչով, հագեցած է Աստծո խոսքով, եւ նրանք ասացին, մենք պարզապես ցնցված ենք քո Սուրբ Գրային գիտելիքներից։ Եվ ես մտածեցի, սրանք ինձանից 8 անգամ ավելի են ուսումնասիրում Աստվածաշունչը, եւ այնինչ նրանք չեն հասկանում, որովհետեւ ես ուսուցիչ ունեմ։ Ես այդքան էլ լավ չեմ ուսման մեջ, լեզվիմ գնահատականը 317 միավոր է, դա 800 միավորի 50%-ից ցածր է, իսկ այդ մարդիկ հավանաբար 700-ից 800 միավոր ունեն։ Նրանք խոշոր գիտակներ են, խելացի մարդիկ են, եւ ես նստած ուսերս եմ թափ տալիս։ Դուք հասկանում եք սա։ Մարդիկ մոտենում են ինձ եւ ասում. «Ո՞ն է Աստվածաշնչյան խոսքերը հիշելու քո ծրագիրը»։ Անհավատալի է, թե ինչպես ես դու մեկը մյուսի հետևից մեջ բերում դրանք։ Ես ասում եմ, ես չունեմ Աստվածաշնչյան խոսքերը հիշելու ծրագիր։ Ես մի անգամ փորձեցի, բայց անգիր արածներս մոռացա։
ինչ է տեղի ունենում, դա Աստծո հոգին է, դա Աստծո հոգին է, նա դուրս կբերի իմ հոգու մեջ այնպիսի բաներ, որ ես մեկ տարի կարդալով և սովորելով էլ չէի կարող հիշել, ինչու, որովհետև Հիսուսն ասաց, որ նա կհիշեցնի ձեզ ամեն բաները և գալիք բաները ցույց կտա ձեզ, նա կսովորեցնի ձեզ, նա կվկայի իմ մասին, ահա թե ինչ ասաց Հիսուսը, դուք հասկացաք սա? Լավ, ես լցվեցի Սուրբ Հոգով եւ հանկարծ ես մի տեսիլք տեսա։ Գիտեք, Սուրբ Հոգով լցվածները տեսիլքներ են տեսնում։ Ձեր երիտասարդները տեսիլքներ կտեսնեն, կմարգարյանան լեզուներով կխոսեն միևնույն հոգով։ Եվ տեսա, որ քարոզում էի բոլորի մեր համալսարանական տարածքում, եւ ես արեցի այն, ինչ տեսա։ Ես Աստվածաշնչյան ուսումնասիրություն սկսեցի եւ հրավիրեցի բոլորին։ Եվ մեր երեկույթների սենյակում, որտեղ որ բոլորը հարբում էին և ուշանում ժամերով, ես սկսեցի համալսարանական Աստվածաշնչյան դասընթացներ։ Եվ գիտեք ինչ, 60 հոգուց 20 հոգի տղաներ և աղջիկներ փրկվեցին։ Եվ գիտեք ինչ ասաց ինձ ուս խորհրդի նախագահի օգնականը, բոլոր քրիստոնյաներից Սուրբ Հոգով լցվածները բոլորովին այլ են, և գիտեք նրանք ավետարանչական բրոշուրներ էին բաժանում, և երկու քույրեր փրկվեցին, և գնալով ուսանողների մոտ նրանք սկսեցին քարոզել, որովհետև նրանք զգացին Սուրբ Հոգու առաջնորդությունը, և սկսեցին քարոզել, ասես կրակով լցված լինեին, նայեք Պետրոսին, փրկվելուց առաջ նա թաքնված է, իսկ հետո նա քարոզում է, նա ասում է, դուք դատեք, ձեզ լսենք, թե ասում։ Նա դարձավ բոլորովին այլ մարդ։ Իմ Աստվածաշնչյան դասընթացներին երեխաները բժշկվում էին, փրկվում էին, ազատագրվում դևերից։ Մի անգամ 3 եղբայր եկան, իսկ այնտեղ 60 երեխաներ էին։ Ես ձեռնադրեցի մեկին և նա անկավ զորությունից։ Մեր խորհրդականը կաթոլիկ քահանա էր և նա ասաց, այդ տղան հոգի կանչություններ է անում։ Եվ այդ քահանան իմ խորհրդականը ասաց. Բոլոր ուսանողներին մի գնացեք այդ Աստվածաշնչյան դասերին, քանի որ նա հոգեկանչություններ է անում, և այդպիսի գովազդից հետո նրանք սկսեցին հավաքվել։ Եվ ես սկսեցի քարոզել Սուրբ Հոգով մկրտության մասին ամեն անգամ, և մի աղջիկ կար, ում սովորեցրել էին եկեղեցում, որ այն ամենը անցյալում էր տեղի ունենում, և որ փրկվելիս դու արդեն ունես Սուրբ Հոգում բավարար կերպով, որ լեզուներն այսօրվա համար չեն, և նա տեսավ այն, ինչ ես այսօր կարդացի ձեզ համար Աստվածաշնչից, և նա լցվեց Սուրբ Հոգով, խոսեց լեզուներով, նա թրվռում էր, պարում էր, նա այնքան երջանիկ էր, մյուս առավոտյան նա եկավ բոլորովին հուզված և ասաց, «Ջոն, ես պետք է խոսեմ քեզ հետ»։ Ես ասացի, «Ինչ է եղել»։ Նա ասաց, «Ջոն, ես խորը քնած էի գիշերը, և հանկարծ ես արթնացա և լսում էի ներսումս, աղոթեի լեզուներով, աղոթեի լեզուներով», և ես սկսեցի աղոթել լեզուներով։ Եվ նա ասաց, «Գիտես, ինչ տեղի ունեցավ, ես աղոթում էի 45 րոպե և հանկարծ թեթևություն զգացի»։ Սա այն հանգիստ, սիրալիր աղջիկներ, որ մեծացել էր ավանդական եկեղեցում, և նա ասաց, 15 րոպե անց սենյակիս հարևան աղջկան զանգահարեցին, զանգը շտապ օգնությունից էր, և նրա պապը սրտի նոպա էր ունեցել և հրաշքով բժշկվել էր։ Նա ասաց, «Ջոն, այդ ողջ ժամանակ, երբ ես խոսում էի լեզուներով, ես գիտեի, որ աղոթում էի մի տարեց մարդու համար, բայց չգիտեի թե ում»։ Նա ասաց, «Աստված խոսեց ինձ հետ իմ սենյակում, երբ ընկերուհիս վերցրեց հեռախոսը, որ ես աղոթում էի ընկերուհուս պապի համար, և նա հրաշքով բժշկվեց»։ Տեսեք, խոսքն ասում է, որ մենք չգիտենք, թե ինչ աղոթենք, և չգիտենք, թե ինչպես աղոթենք։ Բոլորը ասացեք, մենք չգիտենք, թե ինչ աղոթենք։ Թույլ տվեք ինձ ասել սա։ Դու գիտեք, թե ինչ է կատարվում հիմա աղվանստանում։ Դու գիտեք, թե ինչ է կատարվում չինացի մի քարոշչի հետ, որը բանտարկված է Հիսուս Քրիստոսի համար վկայելու պատճառով, որին գուցե խոշտանգելու են, և նա աղոթքի կարիք ունի։ Գիտեք, թե ինչպես աղոթել այդ մարդու համար։ Ոչ, դուք սահմանափակված եք ձեր մտքով։ Տեսեք, թե ինչ է կատարվում։ Նայեք այս կերպով, եթե ես գնամ Միացյալ Նահանգների նահանգապետի մոտ, նա պետք է շփվի ինձ հետ իմ մակարդակի վրա։ Ես գաղափար չունեմ, թե ինչ է կատարվում կառավարությունում, ինչ որ խորհրդարանի կամ անվտանգության ծառայողի հետ, պալատի այս անդամի կամ մյուսի հետ, նա գիտի, իսկ ես ոչ։ Եվ նա չի կարող ասել ինձ դա, քանի որ ես չեմ գիտակցում մնացած անձնակազմի վիճակը, և նա ստիպված պետք է իջնի իմ մակարդակին։ Եթե ես մտնեմ տիեզերքի արքայի գրասենյակը, եթե մտնեմ այնտեղ և աղոթեմ պարզապես իմ մտավոր հասկացողությամբ, նա ստիպված կիջնի իմ մակարդակի վրա, բայց Աստված ասում է, ես չեմ ցանկանում դա, ես ցանկանում եմ տեսնել, թե ինչպես են իմ զավակները բարձրանում ինձ հետ
նույն մակարդակին։ Այնպես որ Աստված ասում է, ես ցանկանում եմ տալ ձեզ կարողություն խոսել ինձ հետ իմ մակարդակի վրա, որովհետև Աստվածաշունչն ասում է, բացեք առաջի Կորինթացիների 14:2-ը, որովհետև ով որ լեզուներով է խոսում, մարդկանց հետ չի խոսում, այլ Աստծո։ Աստված ասում է, ես տալիս եմ ձեզ մի միջոց, որով դուք կարող կլինեք խոսել ինձ հետ իմ մակարդակի վրա։ Գիտեք, նախագահ Բուշը հարկադրված է իջնել իմ մակարդակին, քանի որ ես չեմ հասկանում, ինչ նա է հասկանում, ես չգիտեմ այն, ինչ նա գիտի, ես չգիտեմ, ինչ Աստված գիտի, եւ դեռ չեմ հասկանում, ինչ որ նա է հասկանում, բայց Աստված մեզ նոր խոսելաձև է տվել, եւ հետո ասում է, աղոթեք, որ թարգմանեք, թե ինչ եք խոսում, որ հասկանաք սա ձեր մտքում։ Սուրբ Հոգով լցված մարդկանցից ոմանք իսկապես գիտեն, թե ինչպես աղոթել լեզուներով, ինչպես հոգու մեջ իմ տատիկ Ջենի Վիլկերսոնը։ Նա տիրոջ մոտ գնաց 1987 թվականի ապրիլի 28-ին։ Երբ ես առաջին անգամ լսեցի նրա լեզուներով աղոթքը, ձերքից մազերը բիզբիզ կանգնեցին։ Առաջին անգամ, երբ ես հանդիպեցի նրան, ծնոտս ընկավ։ Այդ կինը չէր խոսում Աստծո մասին, նա խոսում էր, ասես Աստված իր ամենալավ ընկերն էր։ Դուք չեք հասկանում, երբ նա խոսում էր, ես պարզապես ցնցված էի։ Եվ ահա ես Աստվածաշնչյան դպրոցից 4 տարի Բենի Հինի ծառայության մեջ լինելուց հետո, բայց ես ցնցված էի, եւ նա ասաց. «Օ Ջոն, մենք 20 տարի է ինչ աղոթում ենք մեր նկուղում, տղամարդկանց եւ կանանց մի խումբ»։ Նա ասաց. «Այս 20 տարիների ընթացքում Աստված շատ անգամ ասել է մեզ, որ աղոթենք Վիետնամի պատերազմի համար»։ Նա այսքան բույն ունի, գիտեք, բայց ասում եմ ձեզ, դա կցնցեր ձեզ։ Նա այնքան զորավոր էր Աստծո մեջ, եւ նա ասում էր, մենք շատ անգամներ էինք աղոթում Վիետնամի համար, որպեսզի չսկսեն համաշխարհային պատերազմներ, եւ ես սկսեցի մտածել, որ մի քանի հոգի կարող են փոխել ողջ պատմության ընթացքը, ովքեր չեմպիոններ են անցյալում դառնում են հետո դեն գցված այս աշխարհում։ Այո, աշխարհը ներգրավված չէր այդ պատերազմում, եւ նա այնպիսի բաներ էր խոսում, որ ես կարող էի տեսնել Աստվածաշնչում, բայց երբեք չէի տեսել, երբ ինքս էի կարդում այն։ Նա գիտեր լեզուներով խոսելու զորությունը, նա խոսում էր Աստծո հետ, նա հաճախ էր խոսում Աստծո հետ, ով խոսում էր նոր լեզուներով մարդու հետ չի խոսում, այլ Աստծո հետ։ Ահա թե ինչու առաջի Կորինթացիներին 14-րդում Պողոսն ասաց. «Կաղոթեմ հոգով, կաղոթեմ մտքով»։ Ես արագ առաջ կանցնեմ, ինչու ենք մենք խոսում լեզուներով։ Համար 1. Մենք կարող ենք հաղորդակցվել Աստծո հետ իր մակարդակի վրա։ Համար 2. Այն հաղթում է մեր տկարությունները, որովհետև մենք չգիտենք, թե ինչպես աղոթել այն բաների համար, որոնց համար որ պետք է աղոթենք։ Համար 3. Այն շինություն է տալիս մեր հոգուն։ Համար 4. Այն զորացնում է մեր հոգին։ Համար 5. Տալիս է մեզ երկրպագելու զորություն եւ տալիս է մտածելու հնարավորություն ավելի բարձր մակարդակով։ Այս ամենն Աստվածաշնչից է։ Համար 6. Հայտում է Աստծո ծածուկ խորհուրդը, այս սահ զոր է։ Համար 7. Այն հանգիստ է տալիս մեզ։ Համար 8. Այն թարմացնում է։ Թույլ տվեք ասել, որ լեզուներով խոսելու պարգևը հոգով լցվելու մեծագույն շահերից է, բայց ոչ դրա նպատակը։ Հիսուսն ասաց Գործ առաջին գլխում եւ 8-րդ խոսքում. «Դուք զորություն կստանաք, երբ որ Սուրբ Հոգին գա ձեզ վրա, եւ ինչի համար»։ Նրա հարության վկան լինելու համար։ Ահա թե ինչը ճունեն լեզուներով չխոսող եւ Սուրբ Հոգով չլցված մարդիկ։ Նրա հարության վկան լինելու զորությունը։ Ես հիշում եմ, մեկ անգամ 3 տղաների վկայում էի Հիսուսի մասին փողոցում, որտեղ որ հանդիպել էի նրանց։ Նրանք մոտ մի 5 րոպե մնացին ինձ հետ եւ այդպես էլ ոչինչ չստացվեց։ Նրանք չէին ցանկանում անել այն, ինչ որ ես էի ասում, իսկ ես չէի ցանկանում լսել այն, ինչ նրանք էին ասում։ Այնպես որ ես ասացի, լավ տղաներ, հաճելի էր խոսել ձեզ հետ եւ ցանկանում էի սեղմել նրանցից մեկի ձեռքը, բայց նա հանկարծ ետ քաշեց այն եւ ասաց. «Մի հպվիր ձեռքից, քանի որ ես ցանկանում էի բռնել այն»։ Իսկ նա ետ քաշեց ձեռքը։ Ես ասացի. «Ինչ է պատահել քեզ»։ Նա ասաց. «Մենք նոր ենք գալիս հիվանդանոցից եւ նա մի այնպիսի բան էր արել, որ նրա բութը շատ ուժգին ցավում էր եւ նա չէր կարող շարժել այն»։ Ես չգիտեմ, թե ինչ էր նա արել եւ ասացի. «Լսեք, ոչ մի խնդիր չկա. Հիսուսը մահացել է մեզ համար, մեր մեղքերի եւ հիվանդությունների»։ Եվ ես ասացի. «Գիտեք, նա կենթանի է հիմա եւ նա բժշկել է յուրաքանչյուր մարդու, ով եկել է իր մոտ Աստվածաշնչում»։ Հիմա նրանք շատ ուրախ էին լսում ինձ։ Ես ասացի. «Եղբայր, թույլ տուր հիմա մի բան ասել քեզ»։ Պարզապես տուր ձեռքը, թույլ տուր ինձ աղոթել, որ Աստված բժշկի այն։ Գիտեք, մեղավորները միշտ կազմ ու պատրաստ են աղոթքի համար։ Որոշ քրիստոնյաներ ասում են. «Դե ես չգիտեմ, դոկտոր, այսինչ եւ դոկտոր այնինչ ասացին, որ լեզուներն ու հրաշքներն այդ արդեն չկան»։ Իսկ դոկտոր այսինչն ասաց, եւ նրանց ամբողջ գործը քո սիրտն անհավատությամբ լցնելն է։ Ամեն բան երկնքի արքայության մեջ գալիս է հավատքից, իսկ հավատքը գալիս է Աստծո խոսքը լսելուց, այլ ոչ թե այսինչ դոկտորի խոսքերը լսելուց»։ Այնպես որ ես ասացի. «Տուր ձեռքդ եւ աղոթեցի հայր, որպեսզի այս մարդը իմանա, որ Հիսուսը մահացել է խաչի վրա իր մեղքերի համար, եւ հարություն
է առել, որպեսզի նա կարողանա հավիտյան կյանք ունենա, բժշկի նրա ձեռքը։ Ես ասացի՝ «Տուր ձեռքդ»։ Նա էլ այլվեց։ Ես ասացի՝ «Դե տուր ձեռքդ»։ Եվ ես հատուկ ուշ գնորեն բռնեցի նրա ձեռքը, եւ երբ ես արեցի դա, նրա աչքերը քիչ էր մնում դուրս գային։ Եվ նա ասաց՝ «Ես չեմ կարողանել սա, նայիր, ես չեմ կարողանել սա»։ Դա այնքան ծիծաղելի էր։ Նա անընդհատ ասում էր, որ չէր կարողանել դա, բայց անում էր։ Հիմա նրանք ավակներ են, երեքն էլ փրկվել են։ Իմ կինը զբաղվում էր դիմահարդարման պարագաներով, մինչև որ ես քարոզիչ էի։ Ես պետք է օգնեի նրան իր գործերում, և դա հավատացյալների համար էր, և ես պետք է վաճառքի սեղանի մոտ լինեի, և այնտեղ մի աղջիկ կար, և ես արդեն 2 ժամ է այստեղ էի, և ասացի, ես կքարոզեմ նրան։ Եվ ես քարոզում էի նրան, և նա այսպես մի տեսակ էր, նրանք կոլեգաներ էին Լիզայի հետ, բայց ես ասացի, ոչ, ես զգում եմ, որ պետք է քարոզեմ այս աղջկան։ Եվ ես քարոզում էի, որ Հիսուսը սա արեց, և այլն ի վերջո նա բարձրացավ աթոռից, և նա ծամածրված էր, և ես ասացի, ինչ է պատահել, նա ասաց, ես սկոլիոզ ունեմ, և իմ ողջ կյանքի ընթացքում ցավեր եմ ունեցել իմ մեջքում։ Ես աղոթեցի նրա համար, և ես բառացիորեն զգում էի, թե ինչպես է նրա մեջքը շարժվում ձեռքիս տակ։ Նա անմիջապես բժշկվեց և իր կյանքը տվեց Տիրոջը։ Մի անգամ ես մի խումբ անտարկյալների էի քարոզում, և մի մարդ ետ նստեց, և այսպես էր անում, և նա ամենավտանգավորներից մեկն էր։ Եվ տեսավ, որ նրա ատամները հիվանդ էին, և Աստված խոսք տվեց ինձ այդ բարձրահասակ հիվանդ ատամներով մարդու համար, և մյուս շաբաթ, երբ ես եկա, այդ բարձրահասակ և հիվանդ ատամներով մարդը փրկված էր բանտային ծառայության միջոցով։ Հիսուսը հենց սա անվանեց զորություն ընդունելը։ Ես ձեզ կասեմ, որ եթե մարդիկ չեն ցանկանում լսել լեզուների մասին, ապա Հիսուսն ասաց, եթե դուք ամաչեք ինձանից մարդկանց առաջ, ես չեմ դավանի ձեզ հոր առջև։ Լսեք, դուք ամաչում եք այն բանի համար, որ նա մահացավ, որպեսզի տա ձեզ հոր խոստումը, իսկ դրանից հետո զորություն եք ցանկանում։ Դուք չեք ցանկանում խոսել լեզուներով, այդ խոստումը մեկ անձ է, որի անունը Սուրբ Հոգի է։ Նա առարկա չէ, այլ անձնավորություն է, և հենց նա է երրորդության զորությունը, իսկ նրա զորությունը դրսևորվում է զանազան կերպերով. Լեզուներով, հրաշքներով, բժշկություններով, բայց Հիսուսն ասաց, յուրաքանչյուր հավատացյալ է դևեր քշելու, յուրաքանչյուր հավատացյալ է խոսելու լեզուներով, յուրաքանչյուր հավատացյալ բժշկելու է հիվանդներին։ Ամեն։ Ինչպես եք ընդունում Սուրբ Հոգուն։ Ղուկաս 11, Հիսուսն ասաց, «Խնդրեք հորից իմ անունով, և նա կտա ձեզ»։ Դուք ընդամենը պետք է հավատքով խնդրեք։ Ես շատ եմ աղոթել հիվանդների համար, և մեկ անգամ խոսել եմ շատ հայտնի մի ավետարանչի հետ, որն ասաց, «Ես մեկ անգամ աղոթեցի, և դա չգործեց»։ Գիտեք, թե ինչ է նա անում։ Նա հիմնում է ճշմարտությունն իր փորձառության վրա, փոխարենը թույլ տա ճշմարտության թելադրել իր փորձառությանը։ Ես կրկին կասեմ դա, որովհետև ձեզանից ոմանք բաց թողեցին դա։ Երբեք և երբեք մի մեկնաբանեք ճշմարտությունը ձեր փորձառությամբ, այլ թույլ տվեք, որ ճշմարտությունը թելադրի ձեր փորձառությունը։ Եթե դա ասում է Աստծո խոսքում, ես հավատում եմ դրան։ Եվ իմ հոգը չէր, որ այն մարդիկ ինձ ասում էին, որ չէին հավատում դրան և բացատրում այդպես։ Մի հոգի ասաց ինձ, դա սատանայից է, և ես ասեցի, իմ հոգը չէ, և նա իմ ընկերն էր, և ես ասացի, ես տեսել եմ դա Աստվածաշնչում, ես ցանկացել եմ դա, և Աստված տվել է դա ինձ։ Աստծո զորությունը կպավ ինձ, և ես ուղղակի սկսեցի խոսել օտար լեզուներով։ We trust this message has been a blessing to you. Messenger International wants to connect with you. For more information, visit us on the web at messengerinternational.org or contact our headquarters by calling 1-800-648-1477. In Australia, call 1-300-650-577. And in the United Kingdom, call 0870-745-5790. By the power of God, you will be transformed.